Պարոն Ղազարյան, վաղուց գիտեմ ձեզ, շատ վաղուց, եւ հետեւում եմ քննարկումներին։ Հիմա ինձ մի հարց անհանգստացնում է։ Եթե անգամ դուք սխալ չեք համարում, բայց մեծ մասը սխալ են համարում, որ դուք սակրավորների վերաբերյալ արտահայտվել եք, դժվար չի մեծամասնության, ասենք, ինչ-որ շերտերին զիջելով ներողություն խնդրել, դրա մեջ ինչ կա։ Մի րոպե, ես իմ խոսքը շատ լավ գիտեմ, իմ խոսքի կշիռը, արժեքը։ Այդ ձեր ասած թեման դա ընդամենը մանիպուլյատիվ քաղաքական շահարկում է, իսկ ես մանիպուլյացիաներին եւ շահարկումներին տեղի չեմ տալի։ Եթե նկատել եք, այդ շահարկումը հանրային ոչ մի արձագանք չունի, հասարակական ոչ մի շերտ դրա վերաբերյալ վերաբերմունք չունի, որովհետեւ մարդիկ շատ լավ գիտակցում են, որ նման բան չի եղել եւ այն ինչ որ ասում են, ընդամենը զրպարտություն է, հիմնական մտքից կտրված մի արտահայտություն, մի քանի վայրկյան, որը փորձում են անհարկի կերպով շահարկել։ Հասկանալի է, համատեքստ միշտ լինում է։ Ես իմ գործողությունները, իմ հետագա քայլերը բացարձակապես չեմ կապում քաղաքացիական պայմանագիր խմբավորման պատգամավորների տեսակետների վրա։ Եթե նկատել եք, ես իմ գործունեության մեջ իրենց գրեթե չեմ էլ նկատում։ Հետևաբար ես ինքս ինքնուրույն եմ որոշում, թե երբ ելույթ ունենամ, ինչ բովանդակությամբ ելույթ ունենամ եւ ինչպես դա ներկայացնեմ։ Այս ձեր ելույթները վերջին նոր խորհրդարանում ինչպես եք գնահատում։ Իմ ելույթները։ Հա, այնտեղ ավելորդ շեշտադրումներ չեք գտել։ Ես ինքնագնահատականով չեմ զբաղվում, մարդիկ ովքեր որ լսում են, իրենք կարող են իրենց գնահատականները տալ։